Սիրելի հեռուստադիտողներ, ողջունում եմ ձեզ։ Մենք մեր նկարահանման օրը որոշեցինք սկսել ոչ թե մեր հյուրանոցային համալիրից, այլ այնտեղից, որ մեզ հիշեցնում է Հռոմը, այսինքն Caesar Palace, ռեստորանային եւ հյուրանոցային եւ խաղատնային համալիրից։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին մենք մեր նկարահանող անձնակազմի հետ միասին եկել ենք եւ մի փոքր կճաշենք, ինչպես ասում են, լանչ կանենք, որից հետո դուրս կգանք եւ կնկարահանենք մեր հաղորդաշարը։ Մենք այսօր ունենալու ենք շատ հետաքրքիր հանդիպումներ, ունենալու ենք շատ կարևոր եւ տեղեկատվական ինֆորմացիաներով լեցուն հաղորդաշար։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, ցանկանում եմ նշել, որ մենք այս պահին գտնվում ենք այն հյուրանոցային համալիրում, որը կառուցվել է 1966 թվականին։ Այն ամբողջությամբ կառուցված է հին Հռոմի ոճով։ Եվ ես հենց այս պահին գտնվում եմ Զևսի եւ հին աստվածների արձանների կողքին, ինձ պարզապես թվում է, որ ես ոչ թե գտնվում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այլ հենց իսկապես Հռոմում։ Եվ ցանկանում եմ եւս մեկ կարևոր փաստ արձանագրել, որ Caesar Palace-ն առաջինն է եղել ամբողջ շրջանում, որտեղ տեղի են ունեցել այսքան մեծ թվով entertainment ծրագրեր, այսինքն համերգային ծրագրեր եւ շոուներ։ Չէ՞ որ բոլորիս է հայտնի, որ Լաս Վեգասը հայտնի է իր շոուներով եւ ժամանցի կենտրոններով։ Հենց այստեղ են ելույթ ունեցել Ֆրենք Սինատրան, Էլթոն Ջոնը, մեր ժամանակների լավագույն երգիչ-երգչուհիները։ Եվ հատկանշական եւս մեկ փաստ, 2003 թվականին հենց այստեղ կառուցվեց Կոլիզեի համերգասրահը, որը տեղավորում է 4300 մարդ։ Դե ինչ, ելի հեռուստադիտողներ, մենք այս պահին մեր նկարահանող անձնակազմի հետ կվայելենք հռոմեական ոճով պատրաստված այս համեղ ուտելիքները։ Իհարկե, մենք բնականաբար մեզ հետ ունենք մեր ամենասիրելի կարաս գինիները, որը շատ համեղ է լինելու մեր հռոմեական ոճով պատրաստված ուտելիքների հետ։ Եվ ելի հեռուստադիտողներ, ձեզ եւս առաջարկում եմ վայելել այս հրաշք կարաս գինիները եւ իհարկե, երբ հայտնվեք Լաս Վեգաս քաղաքում, անպայման մի վարանեք եւ եկեք ձեր համեղ ուտելիքների ետևից հենց Caesar Palace հյուրանոցային համալիր։ Իսկ դուք մնացեք մշակութային խաչմերուկ հաղորդաշարի հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք այստեղ ունեցանք հետաքրքիր մի պատմություն։ Այս ուտեստի մեջից ես հայտնաբերեցի, չգիտեմ ում մազը, եւ խնդրեցինք, որպեսզի նրանք մոտենան եւ ցույց տվեցինք իրենց, որ այստեղ մազ ենք հայտնաբերել։ Նրանք մոտեցան, ընդհանրապես ներողություն խնդրեցին եւ ասացին, որ դա կարող է պատահել ամենուրեք եւ բոլորի հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, հենց նոր մեզ մոտեցրեցին հաշիվը եւ այնտեղից հանված էր մեր ուտեստի ամբողջական գինը։ Իհարկե մենք դրա համար չէինք արել, սակայն շատ հաճելի էր եւ նման վերաբերմունքը իսկապես հատկապես զբոսաշրջիկներին ավելի դուրեկան է լինում։
ժամանակակից արվեստի ներկայացուցիչներն են այստեղ հիմնականում ներկայացված, որտեղ ներկայացնում են ժամանակակից կյանքը, ժամանակակից խնդիրներն ու խնդիրները։ Երբևէ կարող եք մտածել, որ կարող եք միառժամանակ եւ լողավազանը վայելել եւ արևային ջերմությունը վայելել, ընդունել արևայրուք, միևնույն ժամանակ խաղալ սեղանի խաղեր։ Եթե չէիք մտածել, ապա կարող եք գալ Caesar Palace եւ հենց այստեղ վայելել այդ ամենը մեկում։ Սիրելի հեռուստադիտողներ, սա Caesar Palace-ի այն հատվածն է, որտեղ եւ կա իսկական ակվարիումային համալիր, այսինքն ամբողջությամբ այստեղ զետեղված են ձկները իրենց գեղեցիկ տեսքով, այնքան գեղեցիկ ձկներ դուք կարող եք այստեղ տեսնել, որ աշխարհում երևի թե նրանցից շատ քիչ է հանդիպում, սակայն դուք կարող եք այդ ամենը տեսնել այստեղ եւ նաեւ էկրանների վրա կարող եք տեսնել նույնի կրկնությամբ շատ ավելի գեղեցիկ LED էկրանով ցուցադրվող ձկնային տեսակներին։ Հեռուստադիտողների մեջ եւս կգտնվեն շատ մարդիկ, ովքեր շոկոլադների սիրահար են։ Չեմ կասկածում, որ գրեթե բոլոր աղջիկները, հիմնական մասը, մեծամասնությունը կազմում է այն, որ նրանք բոլորը շատ սիրում են շոկոլադներ, տարբեր տեսականիներ։ Իսկ ես ուսումնասիրելով Լաս Վեգասը նկատեցի, որ այստեղ կան բավական տեղեր, որտեղ ներկայացված է շոկոլադները։ Եվ ես ձեզ հետ միասին սիրելի հեռուստադիտողներ այժմ ցանկանում եմ այցելել հենց շոկոլադների ամբողջ տեսականին փորձելու։ Դուք ինձ հետ եք, գնացինք։ Սիրելի հեռուստադիտողներ, ավանդույթները շարունակվում են եւ մենք այսօր եւս պահում ենք երազանք եւ մանրադրամը նետում ենք ջուրը։ Այժմ մենք գտնվում ենք այն կամուրջի վրա, որը կապում է ամբողջ այս կենտրոնական հատվածը միմյանց եւ աջ ու ձախ կողմերում գտնվում է այն բոլոր հյուրանոցային համալիրները, որոնք հայտնի են ամբողջ աշխարհում։ Եվ մենք այս պահին ուղևորվում ենք դեպի Bellagio հյուրանոցային համալիր, եւ թե այնտեղ ինչեր կարող ենք մենք հանդիպել, կտեսնեք ինքներդ սիրելի հեռուստադիտողներ, մնալով մշակութային խաչմերուկ հաղորդաշարի հետ։ Bellagio հյուրանոցային համալիր խաղատունը ստեղծվել է 1988 թվականին։ Այն համաշխարհային հյուրանոցների ցանցում եւ ամբողջական ցուցակում գրավում է 11-րդ հորիզոնականը։ Այստեղ տեղակայվում է մոտավորապես 4000 հյուրասենյակ եւ ամենակարևորը, տարվա կտրվածքով միլիոնավոր զբոսաշրջիկներ ականատեսն են լինում պարող եւ երգող շատրվաններին, որոնց իհարկե սիրելի հեռուստադիտողներ մենք ականատեսը կլինենք երեկոյան լույսերի ներքո։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ այժմ մենք ներս ենք մուտք գործում իհարկե այնտեղ եւ տեսնենք թե ինչ է այն իրենից ներկայացնում։ Սիրելի հեռուստադիտողներ, փաստորեն մեր նկարահանող անձնակազմը գտավ ինձ։ Ես նրանցից փախել էի եւ Bellagio-ում փորձում էի իմ ուժերը հասկանալու համար արդյոք ես կկարողանամ հաղթել, քանի որ բոլոր սեղանները զբաղված են։ Դե լավ, եկել եք ցույց տվեք մեր հեռուստադիտողներին, թե ինչպիսի խաղ եմ ես խաղում։ Քանի որ ամսով ես ձուկ եմ, ձկնային այս պատկերը ինձ գերեց։ Եվ ինձ շատ է հետաքրքրում, թե ինչ են մարդիկ էսպես անում։ Չորս կողմս որ նայում եմ, մարդիկ էսպես են անում։ Կամ էսպես, կամ գալիս են շփում են։ Երևի թե դա օգնում է, ես էլ արեցի, տեսակ։ Ես ինքս էլ դա արեցի, հիմա հույս ունեմ, որ կհաղթեմ։ Չի օգնում, չանեք, սիրելի հեռուստադիտողներ, ես հաղթեցի 19 սենտով, ես վերադառնում եմ Լոս Անջելես։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Bellagio հյուրանոցային համալիրում, որտեղ բացի այն, որ գործում է խաղասրահ, բացի այն, որ գործում է այն ամենը, ինչ մյուս հյուրանոցային համալիրներում, այստեղ նաև գոյություն ունի կոնսերվատորիա, այստեղ գոյություն ունի բուսաբանական այգի եւ այստեղ աշխատում է 100-ից ավել այգեպան։ Իսկ թե ինչ են նրանք անում, նրանք ծաղիկներով
Ստեղծում են կենդանիների պատկերներ, ժամացույցեր, այսինքն անում են ամեն բան, որպեսզի հաճախորդները եւ այցելուները իրենց ել ավելի լավ զգան եւ զգան բնության գրկում։ Իսկ մենք սիրելի հեռուստադիտողներ, եկեք միասին շրջենք եւ տեսնենք, թե ինչպիսի պատկերներ են այս անգամ ստացել այգեպանները։ Իդեպ նշեմ, որ իմ ետևում հանրահայտ Hello Kitty պատկերն է, որը ամբողջությամբ վարդերից է պատրաստված։ Դուք պատկերացնում եք նրա չափը։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք շրջում ենք բուսաբանական այգով, որը գտնվում է Bellagio հյուրանոցում։ Դուք եւս կարող եք գալ, զմայլվել եւ տեսնել այն գեղեցկությունը, որը մեզ պարգևում է այս հյուրանոցային համալիրի տնօրինությունը։ Ցանկանում եմ նշել, որ այս ծաղիկները ամեն օր ջրվում եւ թարմացվում են, որպեսզի մենք այցելուներս ունենանք գեղագիտական հաճույք այցելելով այստեղ։ Եվ այդ պատճառով են այստեղ աշխատում 100-ից ավել այգեպաններ։ Շատ գեղեցիկ չինական պարիսպ է այստեղ պատկերված։ Կարծես իսկական լինի, այնքան գեղեցիկ են պատրաստել նրանք։ Ահա խնդրեմ նավակը, որով հավանաբար փոքրիկ մարդուկները շրջում են այստեղ։ Ցավոք սրտի, դա մեր չափերին համապատասխան չէ եւ մենք չենք կարող նստել ու շրջել այնտեղ։ Սիրելի հեռուստադիտողներ, ոչ միայն կենդանակերպի նշաններ եւ կենդանիներ են պատրաստել մեր այգեպանները, այլ նաեւ գեղեցիկ ծաղկային կոմպոզիցիաներ ու գեղեցիկ ծաղկային վիճակներ, այսինքն շատ ավելի մեծ, մոտավորապես 1000-ից ավել վարդերից պատրաստում են վարդ, գեղեցիկ անմոռուկներ։ Շատ հատկանշական է, որ այստեղ եւս մենք տեսնում ենք անմոռուկ, որը քիչ առաջ դուք տեսաք, իսկ ես արդեն ավելի եմ մոտեցել մեր շատ գեղեցիկ եւ փոքրիկների կողմից շատ սիրված Hello Kitty-ին, որն ամբողջությամբ պատրաստված է մանր վարդերից։ Իսկ մեր օպերատորը ինձ հուշում էր, որ այն մեխակից է բաղկացած, սակայն մենք միմյանց հետ, ինչպես ասում են, գրազ եկանք եւ ես ինչպես միշտ հաղթեցի։ Շոկոլադի սիրահար եք, ապա Bellagio-ն սպասում է ձեզ։ Շոկոլադների ֆանտան է այստեղ տեղի ունենում եւ այն լավագույն մասնագետների կողմից է պատրաստված։ Խնդրեմ, դուք այստեղ կարող եք տեսնել սպիտակ շոկոլադե ֆանտան, այսինքն ֆոնդյու, ինչպես ասվում է ավելի շատ։ Այստեղ կարող եք տեսնել կատնային շոկոլադ, սև շոկոլադ եւ իրիսի հետ բացված շոկոլադ։ Ահա խնդրեմ, այս վերևից մինչև ներքև փակվում է իսկական շոկոլադ, որը մոտավորապես 500 ֆիտ է։ Գալով Լաս Վեգաս դուք անպայման պետք է փորձեք այս շոկոլադե ֆանտանները, քանզի համն անմահական է եւ անզուգական։ Իսկապես ես որպես շոկոլադի մեծ մասնագետ եւ մեծ սիրահար դա ձեզ հավաստիացնում եմ։ Թե ինչ ելի հեռուստադիտողներ, մենք շարժվում ենք մեր մյուս խաչմերուկային կանգարտեպի։ Իսկ դուք մնացեք մշակութային խաչմերուկի հետ, մենք գնացինք։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք չեք սխալվում, ես հենց այս պահին կանգնած եմ կոշիկի վրա, սակայն շատ մեծ կոշիկի վրա, որտեղ իմ ամբողջ մարմինն է տեղակայվում։ Իրականում ես գտնվում եմ Կոսմոպոլիտան հյուրանոցային խաղատանը։ Այն ինչ է իրենից ներկայացնում։ Իհարկե, բառն արդեն ինքնին մեզ հուշում է Կոսմոպոլիտան, չէ որ 1886 թվականից այն ներկայացնում էր կանանց եւ կանացի նորաձևությունը։ Դա ամսագրի տեսքով։
Իսկ այստեղ կանացի շքեղությունն ու նորաձևությունը առկա է։ Մենք շրջելով կարող ենք ականատեսը լինել նորաձևության յուրաքանչյուր տարի, յուրաքանչյուր րոպեի։ Այն հիմնադրվել է 2010 թվականին եւ բաղկացած է 3027 սենյակներից։ Եվ այն լինելով տարիքով այսքան փոքր մյուսների համեմատ լավագույններից մեկն է համարվում։ Իսկ թե ինչու են մարդիկ նախընտրում գալ եւ հանգստանալ Կոսմոպոլիտան, ապա մենք միասին կարող ենք շրջել եւ ձեզ հետ հասկանալ, թե ինչու։ Այժմ մենք միասին կտեսնենք, թե ինչով է այն տարբերվում մյուս հյուրանոցային համալիրներից։ Մեկ այլ կանացի բարձրակրուն կոշիկի վրա եմ ես գտնվում։ Եվ այստեղից ձեզ հետ միասին ցանկանում եմ դիտել այն ամբողջ գեղեցիկ տեսարանը, որը մեզ համար պարգևում է Կոսմոպոլիտան հյուրանոցային համալիրի տնօրինությունը։ Խնդրեմ տեսեք, թե որքան նորաձև եւ որքան գեղեցիկ է այն ամբողջությամբ առաստաղից մինչև ներքև։ Բյուրեղապակյա Սվարովսկու քարերը եւ այս լարային միացումները տեղին տալիս են ամենագեղեցիկ, շքեղ եւ նորաձև տեսքը։ Եվ նորաձևության ու մոդայի սիրահարները կարող են գալ եւ իրենց ժամանցն անցկացնել հենց այստեղ։ Հեռուստադիտողներ, մենք ավարտեցինք մեր նկարահանումները Կոսմոպոլիտան հյուրանոցային խաղատանը։ Իսկ մենք շարժվում ենք առաջ վայելելու Լաս Վեգասյան խաչմերուկները։ Սիրելի հեռուստադիտողներ, գոնե ինձ ճանաչողները գիտեն, որ ես մանկուց շատ սիրել եմ Միքի Մաուսին։ Եվ ես վերջապես գտա նրան։ Մենք հանդիպեցինք եւ ես ինձ հետ ունեմ Արարատ աղթամար կոնյակը։ Armenian brandy։ Արարատ! Hershey's շոկոլադների աշխարհը վերջապես մենք գտանք եւ սիրելի հեռուստադիտողներ, սիրելի շոկոլադի սիրահարներ, գնացինք ներս վերջապես համ տեսելու Hershey's համեղ շոկոլադները։ Եվս մեկ անգամ ողջունում եմ իմ շատ սիրելի շոկոլադների սիրահարներին։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք այս պահին գտնվում ենք Hershey's շոկոլադների աշխարհում։ Անհավանական շոկոլադների աշխարհ է, իսկապես։ Սիրելի հեռուստադիտողներ, եկեք միասին պտտվենք, համ տեսնենք, թե ինչպիսին է Hershey's շոկոլադները հենց այստեղ։ Ես առաջարկում եմ մենք մոտենանք իմ ամենասիրելի շոկոլադներին, այսինքն Kisses-ի փոքրիկներին, որպեսզի կարողանանք ձեզ հետ միասին այն փորձել եւ համտեսել։ Ինչ է մեզ հարկավոր։ Մեզ հարկավոր է սա, որի մեջ մենք պետք է տեղադրենք milk chocolate with caramel։ Երևի թե մենք կվերցնենք սրանից։ Տեսեք թե ինչպես է այն գալիս։ Սա մեկ։ Ես պարզապես իմ ամենասիրելի ավանդական շոկոլադն եմ ես ցանկանում, որը պարզապես կաթնային շոկոլադ է։ Այստեղ ամեն բան կապված է շոկոլադի հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, եկեք միասին պտտվենք։ Կարծում եմ, որ կարող ենք արդեն եւ պատրաստ եմ ես ինքս համտեսելու իհարկե։ Սիրելի հեռուստադիտողներ, ինձ ստիպում են, որպեսզի ես դիմակ կրեմ խանութում։ Եկեք պարզապես մենք միասին շրջենք եւ տեսնենք, թե ինչպիսին է Hershey's շոկոլադների աշխարհը։ Էքսկլյուզիվ տեսականին է այստեղ ներկայացված։ Խանութներում դուք չեք կարող գտնել հենց այս չափի պատրաստվածները։ Սա միայն իրենց խանութներում է։ Իդեպ ցանկանում նշել, որ ես սա եւս շատ եմ սիրում։
այն նուշով է եւ իրենց համեղ շոկոլադներով։ Բաժակների հավաքածուներ սիրողների համար այստեղ կա նաև բաժակներ։ Այսպես իմ սիրտը բաբախում է, երբ տեսնում եմ շոկոլադ։ Մոտավորապես այսպես։ Բաժակներ, իմ շոկոլադների բաժակները։ Եվ այստեղ կա եւս մեկ բաժակ։ Դուք իմ փոխարեն որը կվերցնեիք, սիրելի հեռուստադիտողներ, սա, արդյոք, թե սա։ Ես նույնպես համաձայն եմ, մենք միասին հենց սա կվերցնենք։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք մեր գնումները կատարեցինք այստեղից եւ ես ձեզ առաջարկում եմ միասին տեղափոխվել մեր մյուս շատ սիրելի շոկոլադների խանութ սրահ աշխարհը։ Գնացինք։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, մենք այս պահին գտնվում ենք M&M-ում։ Դուք հասկանում եք, թե ինչ է դա նշանակում։ Մենք կարող ենք գնել մեր ամենասիրելի շոկոլադները։ Իդեպ ես ցանկանում եմ հենց այս պահին հարց բարձրացնել։ Դուք որ գույնն եք ամենաշատը սիրում։ Օրինակ ես դեղին եմ։ Ճիշտ է, իրականում որևէ համային տարբերություն չկա, սակայն ես միշտ ինքս փնտրում եմ դեղինները, գտնում եմ, սկզբում ուտում եմ դեղինները, նոր, հետո մյուս գույները իհարկե։ Մենք սա կվերցնենք։ Բաժակները։ Դեղին բաժակից իրահար չեմ այդքան էլ։ Այդ իսկ պատճառով կվերցնենք կարմիր բաժակը։ Տարատեսակ ծածկոցներ ես արդեն ունեմ, բոլոր գրեթե գույները ունեմ, հետաքրքիր շամպայնի մոտեցում, ինչ կարծիքի եք համեղեն, եկեք փորձենք, գարեջրի սիրահարները ևս ունեն բաժակներ, ամենահամեղ շոկոլադներն են այստեղ, և մեզ այստեղ դիմավորում է հենց ինքը գեղեցկուհին, Սրանով է հավանաբար սա պատրաստել նա։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն ավարտեցինք մեր նկարահանումները M&M խանութ սրահում։ Սիրելի հեռուստադիտողներ, ես այնտեղ նվեր ստացա ահա այս հրաշք հաղթական M&M-ին եւ նրանք ինձ ասացին, որ ես նրա հետ միասին միշտ լինելու եմ հաջողակ եւ երջանիկ։ Հուսանք եւ տեսնենք։ Ահա խնդրեմ։ Ինչպես նկատեցիք, այն արդեն հաջողությունը փախչում էր ձեռքիցս, իսկ ես նրան բռնեցի եւ ետ վերադարձրեցի։ Իսկ մենք, սիրելի հեռուստադիտողներ, այս պահին շտապում ենք իրերը տեղավորել ավտոմեքենայի մեջ եւ ուղևորվել դեպի Լուքսոր հյուրանոցային խաղատուն։ Գնացինք։ Աշխարհի 7 հրաշալիքներից եգիպտական Քեոպսի բուրգը եւ իհարկե Սվինքսի արձանը մեկտեղվել են Լաս Վեգասի կենտրոնական հատվածներից մեկում Լուքսոր հյուրանոցային համալիր խաղատանը։ Սիրելի հեռուստադիտողներ, այն սկսվել է կառուցվել 1991 թվականին եւ
բացումը առաջին անգամ տեղի ունեցել 1993 թվականին։ Այն բաղկացած է 4500 սենյակներից եւ այստեղ շատ հաճելի միջավայր է յուրաքանչյուրիս համար հանգիստն անցկացնելու եւ հետաքրքիր ու տեսարժան վայրեր տեսնելու եգիպտական մթնոլորտում։ Բուրգը մոտավորապես 100 մետր բարձրության վրա է գտնվում, 30 հարկից է այն բաղկացած եւ պատված է սև ապակիներով։ Դե ինձ ելի հեռուստադիտողներ, ցանկանում եմ հիշեցնել մեկ շատ կարևոր փաստ, որ գագաթին տեղադրված է լուսարձակող լույս, որը մինչև երկինք լուսարձակվում է, որին կարծում եմ այսօր մենք միասին թրջնի աչքերով կտեսնենք, թե ինչ է այն իրենից ներկայացնում, քանի որ մենք այսօր երեկոյան ունենալու ենք շատ հետաքրքիր նկարահանում։ Սակայն մինչ այդ սիրելի հեռուստադիտողներ, եկեք մուտք գործենք լյուքսոր հյուրանոցային համալիր։ Գնացինք։ Սիրելի հեռուստադիտողներ, հենց մուտքից մեզ դիմավորում են եգիպտական մումիաները։ Սիրելի հեռուստադիտողներ, ցանկանում եմ մեկ շատ կարևոր փաստ արձանագրել այս հյուրանոցային համալիրի հետ կապված։ Այստեղ Լաս Վեգասի ամենաշատ մահացության դեպքերն են գրանցվել որպես հյուրանոցային համալիր։ Չէ՞ որ եթե ինքներդ նկատեք, պատշգամբները շատ հարմար են ինքնասպանություն գործելու համար։ Մարդիկ, չգիտես ինչ աֆեկտի ազդեցության ներքո կատարել են բազում ինքնասպանության գործեր եւ դրանցից ոմանք մինչ օրս բացահայտված չեն, ոմանք բացահայտված են։ Դե ինչ էլի հեռուստադիտողներ, չեմ ցանկանում այս պահին վատ տրամադրություն փոխանցել ձեզ, այդ իսկ պատճառով առաջարկում եմ հենց այս պահին միասին ուղևորվենք Տիտանիկ նավի թանգարանը։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք այժմ գտնվում ենք Տիտանիկ նավի արտեֆեկտների թանգարանում։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, մեր մեքենայում, այսինքն իմ մեքենայում ես ունեմ արդեն նոր անդամ, իմ շատ սիրելի դեղնուկը, բայց նրան կտեղավորենք հետևում, որպես մեր երրորդ անդամ, քանի որ օպերատորը հենց այս պահին իմ կողքին է գտնվում եւ նկարահանում է ինձ։ Սիրելի հեռուստադիտողներ, մինչ ուղևորվելը Լաս Վեգասի փառքի ծառուղի, ես առաջարկում եմ միասին գնանք եւ տեսնենք Բելաջոյի շատրվանները։ Ես կարծում եմ դուք ինձ հետ համամիտ եք եւ մենք գնում ենք տեսնելու երգող պարող շատրվանները։ Գնացինք։ Մենք ժամանեցինք երգող եւ պարող շատրվանների մոտ։ Սիրելի հեռուստադիտողներ, ընդամենը մի քանի րոպեից տեղի կունենա այդ հրաշք շոուն, որին սպասում ենք բոլորս։ Խնդրեմ, դուք կարող եք տեսնել, թե որքան այցելուներ եւ զբոսաշրջիկներ են սպասում այս հրաշք շոուին, որը տարվա կտրվածքով իր շուրջն է հավաքում միլիոնավոր զբոսաշրջիկների եւ այցելուների։ Եվ ես ցանկանում եմ նշել, որ երգող պարող շատրվանները բաղկացած են շուրջ 1000 շատրվանից եւ 4500 լույսերից, որոնց բոլորս ականատես կլինենք եւ կտեսնենք, թե որքան գեղեցիկ ու հմայիչ տեսք է այն հաղորդում Լաս Վեգաս քաղաքին։ Սպասում ենք անհամբերությամբ, թե երբ է սկսվելու այն։ Հեռուստադիտողներ,
Ինչպես արդեն բոլորս գիտենք, Լաս Վեգաս քաղաքը ժամանցի կենտրոն է։ Եվ այստեղ իրենց ժամանցն են անցկացնում նաև սիրված երգիչ-երգչուհիներ, աճպարարներ, շոումեններ, ովքեր գալիս եւ իրենց համերգային ծրագրերով հանդես են գալիս յուրաքանչյուրիս առաջ։ Սակայն ցավոք սրտի այս համաճարակը այնպիսի իրավիճակ է ստեղծել, որ այս պահին գրեթե բոլոր հյուրանոցներում բացակայում են այդ շոու ծրագրերը, քանի որ հանրային միջոցառումներ իրականացնելու իրավունք որևէ մեկս չունենք։ Այդ իսկ պատճառով, երբ հայտնվեք Լաս Վեգասում, խնդրում եմ բաց մի թողեք հնարավորությունը մասնակցելու տարատեսակ շոու ծրագրերի, քանի որ դրանք գեղագիտական ճաշակ են ձևավորում եւ ամենակարևորը բարձրացնում են ձեր տրամադրությունը եւ ինքնավստահությունը։ Լաս Վեգասը լի է խնդություններով եւ հետաքրքիր արարքներով։ Բոլորը այստեղ շատ ուրախ են, շատ մեծ տրամադրություն ունեն վայելելու վերջապես ամառային տապը։ Որևէ մեկը հաշվի չի առնում, որ դրսում տեղի է ունենում այն ամենը, ինչը կոչվում է համաճարակ։ Բոլորը վայելում են, բոլորը ուրախ են եւ բոլորը փորձում են իրենց հանգստյան օրերն անցկացնել այնպես, ինչպես իրենք են ցանկանում, ընտանիքներով, ընկերական միջավայրում։ Այսինքն բոլորիս համար հնարավորություն է ստեղծված վայելելու Լաս Վեգասը իր ամբողջ խնդություններով։ Դες ելի հեռուստադիտողներ, մնացեք մշակութային խաչմերուկի հետ, իսկ մենք շարժվում ենք առաջ։ Գնացինք։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք այս պահին գտնվում ենք մի հատկանշական վայրում, որը կոչվում է Լաս Վեգասի փառքի ծառուղի։ Համոզված եմ, որ շատ քչերն են տեղյակ, որ այստեղ եւս գոյություն ունի փառքի ծառուղի, որտեղ տեղադրվել է առաջին աստղը 2004 թվականին, եւ այն է Mr. Las Vegas-ի աստղը, նույն ինքը Wayne Newton-ին է։ Եվ մենք, սիրելի հեռուստադիտողներ, այսօր պատիվ ունենք զրուցելու մի մարդու հետ, ով հանդիսանում է այս ամենի կազմակերպիչը եւ իհարկե այս ամենի նախագահան։ Մենք քիչ հետո կհանդիպենք նրան եւ նա ավելի հանգամանալի կներկայացնի, թե ինչպես ստեղծվեց այս ամենի գաղափարը, ինչպես սկսվեց այս ամենը եւ ինչու է հատկապես Լաս Վեգասի հենց այս փողոցի վրա գտնվում աստղերը։ Հայ, ողջույն։ Բարի գալուստ Լաս Վեգաս։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Կարող եք մեզ ծանոթացնել, թե ինչ է սա։ Ես սիրով կպատմեմ ձեզ մեր փառքի ծառուղու հայտնի մարդկանց մասին, քանի որ այս աստղերը տրվում են նրանց, ովքեր այստեղ հանդես են եկել ժամանցային ծրագրերով։ Սա ֆրանսիացի հայտնի երգչուհի Լայն Ռենաուի աստղն է։ Նա շատ հայտնի է եւ Լաս Վեգաս է գալիս իր համերգներով։ Նա միշտ Փարիզ հյուրանոցում է ելույթ ունենում։ Նա հիմնականում այստեղ է ելույթ ունենում։ Մենք աստղերի բացման հանդիսավոր արարողություններն իրականացնում ենք այստեղ, որտեղ հավաքվում են հազարավոր մարդիկ եւ երկրպագուներ։ Մենք այդ արարողությունն իրականացնում ենք երգով, երաժշտությամբ եւ այն վերածվում է հետաքրքիր երեկույթի։ Մենք ունենք աստղեր հիմնական հյուրանոցների առջև՝ MGM, Planet Hollywood, Circus, մենք ունենք նաեւ Flamingo-ի մոտ, օրինակ Frank Sinatra-ինը։ Փառքի ծառուղում մենք ունենք տարբեր ազգությունների եւ մասնագիտությունների ներկայացուցիչներ։ Սա Wayne Newton-ինն է, Mr. Las Vegas։ Այո, մենք ճանաչում ենք հանրահայտ Mr. Las Vegas-ին։ Սա Engelbert Humperdinck-ի աստղն է։ Իր երգացանկից ամենասիրելի երգս է։ Իսկ Քրքրքորյանի աստղն այստեղ առկա է։ Նա մեր ցանկի մեջ է, նա Լաս Վեգասի հիմնադիրներից մեկն է։ Մենք սպասում ենք, որպեսզի նրա ընկերության աշխատակիցները պատասխանեն մեզ եւ կարողանանք իր աստղը տեղադրել։ Բացի նրանից, մենք պետք է տեղադրենք նաեւ նրա ընկերոջ, Սթիվ Վինի աստղը, ով իր հետ միասին կառուցել է Լաս Վեգասն ու այստեղի ժամանցային կյանքը։ Մենք նաեւ աշխատում ենք փոփ-արքայի Մայքլ Ջեքսոնի աստղի բացման վրա, սակայն ցավոք այն համաճարակի պատճառով հետաձգվեց։ Եվ ես հույս ունեմ, որ մեր հայ աստղերը եւս իրենց անվանական աստղերը շուտով կունենան այստեղ։ Մենք մեծ սիրով հայրեն կընդունենք մեր շարքերը։
Ցանկանում եմ նշել, որ ձեր հաղորդաշարը առաջին հայկական հաղորդումն է, որը անդրադարձել է Լաս Վեգասի փառքի ծառուղուն, եւ ես շատ ուրախ եմ քեզ հետ համագործակցելու եւ միգուցե հենց դու լինես մեր հաջորդ աստղի տերը։ Այժմ քանի աստղ գոյություն ունի եւ քանիսն են նախատեսվում ապագայում։ Այժմ գոյություն ունի 100 աստղ, բայց մենք նախատեսում ենք շատ աստղեր, մոտավորապես 3000 եւ ավելի։ Այժմ ես ցանկանում եմ քեզ հանձնել պաշտոնական կրծքանշանը, որը մենք հանձնում ենք հատուկ մարդկանց, ովքեր մեր թիմի անդամ են եւ տարբերվում են իրենց տաղանդով, ինչպես նաեւ հետագայում կարող են ունենալ իրենց անվանական աստղը։ Thank you so much. Շնորհակալ եմ անչափ։ Սիրելի հեռուստադիտողներ, ես հենց նոր արժանացա Լաս Վեգասի այս շքեղ աստղին, որը ինձ համար իսկապես շատ հուզումնալից է այս պահին արժանանալ մի աստղի, որը հետագայում կարող է նաև դառնալ հենց այն աստղերից մեկը, որը գտնվում է գետնին։ Դա ինձ համար իսկապես շատ պարտավորեցնող է։ Անչափ շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստադիտողներ, ես հենց նոր վաստակեցի Լաս Վեգասի փառքի ծառուղու պատվո աստղերից մեկը։ Խնդրեմ դուք ինքներդ կարող եք տեսնել, ինչ ինձ համար իսկապես պարտավորեցնող է եւ շատ հուզումնալից պահ էր դա ինձ համար։ Սիրելի հեռուստադիտողներ, եւ ես ցանկանում եմ նշել, որ հենց այս պահին շատ ողջավորության մեջ ես գնում եմ մի շատ կարեւոր առաքելության եւ դուք ինքներդ կտեսնեք, թե ինչի մասին է խոսքը։ Մեր Լաս Վեգասյան վերջին նկարահանմանն ենք մենք գնում, որը տևելու է գրեթե 2.5 ժամ։ Դե ինձ ելի հեռուստադիտողներ, մնացեք մշակութային խաչմերուկի հետ, իսկ մենք շարժվում ենք Լաս Վեգասյան ամենակարևոր կետերից մեկը, ինչին ես սպասել եմ շատ երկար ամիսներ։ Գնացինք։ Ելի հեռուստադիտողներ, ես իսկապես երջանկությունից փայլում եմ, քանի որ հենց այս պահին վերջապես ժամն է հասունացել, որ ես պետք է նստեմ ուղղաթիռ եւ պետք է շրջեմ ուղիղ 2.5 ժամ Վեգասյան երկնքում։ Դուք պատկերացնում եք, թե դա ինչ է նշանակում։ Սիրելի հեռուստադիտողներ, ես խոստանում եմ, ձեզ հետ կկիսվեմ իմ ամբողջ էմոցիաներով եւ դուք կտեսնեք, թե ինչ է ինձ հետ տեղի ունենում այնտեղ։ Այնպես որ սիրելի հեռուստադիտողներ, մնացեք մշակութային խաչմերուկի հետ, մենք կհանդիպենք այնտեղ։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք այս պահին պատրաստվում ենք թռիչքի։ Շատ հաճելի իրավիճակ է, մենք բարձրանում ենք դեպի վերև։ Ասում են, երբ ինչ-որ մի բան կյանքիդ մեջ առաջին անգամ ես անում, պետք է երազանք պահես, ես հենց այս պահին պահում եմ իմ երազանքը և հույս ունեմ, որ այն կկատարվի, որովհետև կյանքիս մեջ առաջին անգամ եմ ուղղաթիռ նստում։ Իրեմ ցանկանում եմ նշել, որ մեր վարորդը շատ բարի եւ շատ լավ մարդ է։ Նա այնքան իրական էմոցիաներ մեզ փոխանցեց, ինչ բարձրացնել է մեզ վերև։ Չգիտեմ, թե ինչ է մենք զգալու։ Վաու! Կարծես ինչ-որ հաճելի կարուսել նստած լինեմ։ Ես ցանկանում եմ նաև ինքս վիդեո ունենալ։ Չգիտեմ, թե դա որքանով կհաջողվի, որքանով ոչ, բայց ամենայն դեպս շատ հաճելի է, այնքան լուսավոր է Վեգասը, չեք կարող նույնիսկ դուք պատկերացնել։ Իսկ չէ, որ ասում են լույսերի քաղաք Լաս Վեգաս, իսկապես որ, oh my god, շատ հաճելի զգացողություններ է։ District, hundreds of people taking over Melrose Avenue tonight, shutting it down so they can hold a memorial service for a rapper who shot dead. A 21-year-old was found dead on his tour bus before a show at the
էքստրեմալ զգացողությունների սիրահարները կարող են գալ եւ իրենք էլ փորձել, երբ թեքվում է դեպի ձախ, ինձ թվում է, որ ես հիմա ինչ-որ պահի պետք է ինքնեմ վերևից դեպի ներքև։ Եվ ես միաժամանակ ցանկանում եմ իմ Instagram-յան վիդեո լայվ մտնել եւ ընկերներից հետ եւս սկսեմ, թե ինչ զգացողություններ է այնից վարքեվում։ Տեսնեմ կմիանա, թե ոչ։ Այո, միացավ այն։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք երկու ժամ այսպես մտածվելու ենք Լաս Վեգասի երկնքով, վերևի հատվածով և փորձելու ենք հասկանալ վաու Իլիարուսանիտողներ իսկապես չեք կարող պատկերացնել, թե ինչպիսի զգացողություններ են, երբ ես թվում է, թե հենց այդ պահին դու վերևից ներքև ես ընկնելու, երբ նրանք թեքվում են աջ կամ ձախ։ Իսկապես էմոցիաները չեմ կարողանում զսպել, սիրելի հեռուստադիտողներ, շատ հաճելի է։ Եթե օրերից մի օր գաք և հայտնվեք Լաս Վեգասում, անպայման այցելեք Լաս Վեգասի ուղղաթիռների այս կայարանի և դուք ևս կարող եք զգալ, թե ինչ է իրենից ներկայացնում գտնվել այսքան բարձրության վրա և հելիկոպտերում զգալ այն ամենը, ինչ հենց այս պահին մենք ենք զգում, սիրելի հեռուստադիտողներ։ Այստեղ յուրաքանչյուր ճաշակի սիրահար կարող է ունենալ իրեն հարմար զբաղմունքը, այնպես որ կարող եք գալ այստեղ և ունենալ զգացողություններ, խենթություններ։ Մենք մեր նախորդ հաղորդման ընթացքում հենց այն բարձրությունից էինք ձեզ ողջունում, որը կոչվում է Սատանայի անիվ, սիրելի հեռուստադիտողներ, և Սատանայի անիվը ես երեկ նշեցի, այսինքն մեր հաղորդաշարի նախորդ շաբաթվա ծրագրում նշեցի արդեն, որ այն բարձր է մոտավորապես 170 մետր բարձրության վրա է գտնվում, բայց դուք տեսնում եք, թե մենք որքան բարձր ենք հենց այս պահին։ MGM-ը, որը պատկանում է մեր հայրենակցին Քրքրքորյանին, կարես փոքրիկ գինին ինձ հետ է գրեթե ամենուր կարծես թե և Վեգասում ավելի հատկանշական է, չէ որ Վեգասը համարվում է ժամանցի կենտրոն և ժամանցը այն ինչպես կարող ես անցկացնել, եթե չունենաս քեզ հետ փոքրիկ կարաս գինի։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք ավարտեցինք մեր նկարահանումները Լաս Վեգաս քաղաքում։ Մնացեք մշակութային խաչմերուկի հետ և մենք միասին կայցելենք մեր մյուս խաչմերուկները։ Գնացինք, հաջողություն։